Հուսով ենք, որ շուտով կավարտվեն Իրանի տարածքով անցնող և Ադրբեջանի արևելյան Զանգեզուրի տնտեսական շրջան ու Նախճավանի Հնավար Հանրապետությունը կապող հաղորդակցությունները։ Այս մասին Թուրքիայի Իստանբուլ քաղաք կատարած աշխատանքային այցի շրջանակներում անցկացվող 3+3 տարածաշրջանային խորհրդակցությունների ձևաչափի հանդիպման ունեցած ելույթում ասել է Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովը։ Հանդիպմանը կարևորվել է խաղաղորձընթացի առջև ծառացած խոչընդոտների վերացումը, հատկապես անհրաժեշտ ժամանադրական փոփոխությունները, որոնք երաշխավորում են, որ Հայաստանի ագրեսիան և օկուպացիան այլևս չեն կրկնվի և որ խաղաղությունը կախված չի լինի քաղաքական և իրավական իրավիճակից։ Նշվել է, որ Հայաստանի կողմից ոչ լիարժեք խաղաղության խթանումը, որը հետաձգում է կայուն խաղաղության կառուցումը, անտեսելով առկա խնդիրները, թաքնված օրակարգի առկայության վերաբերյալ հարցերի առաջացնում։